Ողջույն ընկերներ, ուզում եմ այսօր ցույց տալ, թե ինչպես ուրեմն Google-ով մտնել Faberlic անձնական կաբինետ։ Ուրեմն որոնելու դաշտում գրում եք Faberlic անձնական կաբինետ։ Ձեզ կբացի այսպիսի տողեր, դուք ընտրում եք թեկուզ հենց առաջինը՝ личный кабинет։ Ընտրեցիք, ահա, ձեզ պետքա երևա ուրեմն ահա այսպիսի մի դաշտ, որտեղ գլխիկը, մարդու գլխիկը տեսնեք աջի վերևում կամ մուտքի տեղ։ Գրում եք ձեր լոգինը և ձեր պարոլը, որը եկել է ձեզ հաղորդագրությունով։ Հաղորդագրության երկար թվերը ուրեմն գրում եք առաջին տողում որպես լոգին և երկրորդ տողում գրում եք պարոլը։ Վերևում ուրեմն սախրանիցի տեղ պատուհան կբացի, արագ կսեղմեք պահպանել, որպեսզի հիմնականում կարողանաք ուրեմն առանց հավաքելու թվերը անմիջապես մտնել։ Եվ այսպես է կդառնա ձեր կաբինետը, այստեղից դուք կարող եք ամբողջ ձեր աշխատանքները ղեկավարել։ Օրինակ, ինչ ենք մենք այստեղ տեսնում։ Տեսնում ենք, ահա, կատալոգի նշանը, տետրի նշանը վերևի մասում։ Կարող ենք սեղմել վրան։ Տեսեք, մեզ երկու կատալոգ բացեց, հաջորդ կատալոգը և այս կատալոգը։ Եվ ասենք, թե մենք ուզում ենք կատալոգը ինչ-որ մեկին ուղարկել։ Տեսեք, սեղմում ենք վրան, մեծացավ, այս եռանկյունու նշանը աջ մասի վերևում, տեսնում եք, ահա։ Կարող ենք copy անել, տեսեք, վերևի տողում ссылкան copy արված է։ Ահա, մի հատ ամեն դեպքում copy անեմ, բայց ասենք, թե ուզում ենք հենց պատրաստի ուղարկել հղում ինչ-որ մեկին։ Օրինակ, ահա, դնում եմ մեր կաբինետում, լավագույնների կաբինետում, օրինակ, ահա։ Դրեցի հղումը մեր կաբինետում և իհարկե նորից գնում ենք մեր կաբինետ։ Վերջ, կատալոգը ուղարկված է։ Ասենք թե ուզում եմ տեսնել ինչ կա իմ զամբյուղում։ Վերևի, ուրեմն տեսնում եք երեք նշանեց՝ սրտիկ, զամբյուղ և մարդու գլխիկը։ Մեջտեղի զամբյուղի նշանին սեղմում ենք, այստեղ բացվում է մեր կաբինետը, ահա, այստեղ ընտրված ինչ-որ ապրանքներ ունեմ և ուզում եմ արտիկուլ հավաքել, մտնել, օրինակ, սևաներկ եմ ուզում գնել, 50,87, տեսեք, ասենք թե հավաքեցինք արտիկուլը, ներքևում անմիջապես բերում է մեր ուզած ապրանքը, տեսնում եմ, որ իմ ուզածն է և միանգամից ավելացնում եմ զամբյուղ։ Զամբյուղում նոր ինքը զեղչվում է, ընկերներ, ես գնում եմ իմ զամբյուղ, տեսնեմ զեղչվեց իմ տուշը, տեսանք, չզեղչվեց, ինչու չզեղչվեց, այս կատալոգ թանկ է ուրեմն։ 1790 զեղչվեց 1330, սա մեր սիրած 2XL տուշերն է, բայց մենք հասկացանք, որ այս կատալոգ իրական արժեքով է գալիս, իսկ մենք միշտ 890 դրամ ակցիա ենք ունեցել։ Էս իմացանք։ Ասենք թե ուզում ենք գնանք ու տեսնենք մեր հաշիվը։ Ահա, սեղմում ենք մարդու գլխիկի վրա, սեղմում ենք իմ հաշիվը, և այսպես։ Ուրեմն իմ հաշվին կա ԱՄԴ հասանելի է 357 դրամ, 14 ռուբլի, հա, իսկ ենթակա է վճարման, այսինքն ես արդեն պատվեր արել եմ 131 650 դրամ և այդ պատվերի դիմաց պետք է վճարեմ։ Ներքևում վճարման տեսակներն ա գրվում, թե որ տեսակից կարող եք օգտվել, հա, օրինակ, տեսեք, տեսելով, կարող ենք տեսելից օգտվել։ կամ այստեղ կոնվերս քարտ, եթե ունեք, կամ իդրամ, եթե ունեք կցված քարտ։ Եւ այսպես, ուզում եմ տեսնել իմ կառույցը, օրինակ, ինչքան այս պահի դրությամբ բալեր են կուտակված, հասկացանք, չէ՞։ Եթե բալային հաշիվն եմ ուզում տեսնել, սեղմում եմ մարդու գլխուկի վրա եւ իջնում եմ իմ կառույցը, ահա, մտանք եւ մատով վերև ենք քաշում, տեսնում ենք։ Արդեն ունեմ վճարված 17 բալ եւ չվճարված 644 բալ թիմային աշխատանք այս պահի դրությամբ։ Այսքանը արդեն առաջին օրով աշխատած ունենք, շատ լավ է։ Եվ գնում ենք, ասենք, օրինակ, ուզում ենք տեսականին տեսնել, սեղմում ենք երեք գծիկի վրա, որը գտնվում է վերևում ձախ մասում։ Տեսեք, արտադրանք, եւ սեղմում ենք արտադրանք, ողջ կատեգորիաները մեր դիմացը բացվում, այո, ընկերներ, տեսեք։ Այստեղ, օրինակ, եթե ուզում եք դուք բույրերին ծանոթանալ, ահա, սեղմում եք բույրեր, ասում է կանացի բույրեր, տղամարդկանց համար նախատեսված կամ փորձանմուշներ։ Օրինակ, կանացին եմ ուզում, ահա, բուրմունքներ, պարֆումերվածված միջոցներ։ Ես ուզում եմ կոնկրետ բուրմունքները բացեմ, սեղմում ես բուրմունքների վրա եւ այստեղ սիրուն գալիս է քո առջեւ բացվում է ամբողջ տեսականին, երեխեք, որը որ առկա է, կապ չունի կատալոգում կա թե չկա, պահեստում նույնպես կա։ Տեսեք, ու այսպես թերթում եք, ահա, տեսեք ինչքան հարուստ ու շատ ու սիրուն ու համով հոտերով հարդարաջրեր ունենք մենք կանանց բաժնում։ Մենք միշտ ճոխ ենք։ Եվ այսպես, ընկերներ, եթե էլի հարցեր ունեք, կարող եք տալ։ Առայժմ այսքանը, եթե ինչ-որ մեկի մոտ էլի հարցեր մնաց, այստեղ հերթով, օրինակ, կարող եք դուք տեսնել ձեր կտրոնները, ձեր հաշիվը, ձեր հովանավոր ու ամեն ինչ։ Հարցեր լինի, խնդրում եմ, գրեք ինձ, ես հուսամ բացատրեցի ամեն բան ճիշտ, որ դուք ձեր կատալոգից, կներեք, էջից կարողանաք օգտվել։